Այսօր, ապրիլի 21-ին, Վատիկանում 88 տարեկանում մահացել է Հռոմի Ֆրանցիսկոս պապը։ Իսկ ով էր Ֆրանցիսկոսը մինչև պապ դառնալը և ի՞նչն էր նրան դարձնում առանձնահատուկ։ Ֆրանցիսկոս պապը ծնվել է Արգենտինայի Բուենոս Այրես քաղաքում։ Հռոմեական կաթոլիցիզմի պատմության մեջ նա առաջին պապն էր Ամերիկայից։ Նա նաև պատմության մեջ առաջին ճիզվիտ պապն էր։ Խորխեն, սա նրա ավազանի անունն է, ծնվել է իտալացի ներգաղթյալների ընտանիքում։ Սկզբում աշխատել է որպես քիմիական տեխնիկ։ Որոշ ժամանակ նա նույնիսկ դասավանդել է քիմիա դպրոցում։ Մինչև հոգևորական դառնալը Խորխեն շատ էր սիրում պարել տանգո իր ընկերների հետ։ Կաթոլիկ եկեղեցու ղեկավարը նույնիսկ արգենտինյան գիշերային ակումբում դռնապան աշխատելու փորձ ուներ։ Ֆրանցիսկոս պապը առանձնահատուկ էր նաև նրանով, որ փորձում էր հետևել ժամանակակից միտումներին։ Օրինակ, ուներ գործող էջ Թվիթերում ավելի քան 18 միլիոն հետևորդով։ Նա սիրում էր ֆուտբոլ և երկրպագում էր արգենտինական Սան Լորենցո թիմին։ Պապը 1994-ից հեռուստացույց չէր դիտում, քանի որ նման ուխտ էր արել Սուրբ Կույս Մարիամին։ Նա հայտնի էր նաև հումորի սուր զգացումով։ Զոքանչների, ամուսնության դժվար պահերի ու վարսավիրների մասին պապի կատակները դառնում էին մեմեր սոցիալական ցանցերում։ 2016-ին Հռոմի Ֆրանցիսկոս պապը ժամանել էր Հայաստան՝ «Այց առաջին քրիստոնյա երկիր» կարգախոսով։